Բարև բոլորին, ձեր հետ Արմխիլերը և մենք այսօր խաղում ենք Minecraft, շարունակում ենք մեր վիժիվանյան։ Էսի արդեն երրորդ սերիան է, ինչպես հիշում եք անցած սերիայում մենք սարքեցինք մեր պորտալը, ու եթե դուք չգիտեք ինչ ա եղել անցած սերիաներում, ուրեմն հենց հիմա պատպիսկա եք լինում իմ կանալին, մտնում եք ու նայում եք, խնդրում եմ էլի, մտնում եք ու նայում եք, թե ինչ ա եղել հաջորդ սերիաներում։ Իսկ մենք սկսում ենք։ Մտանք դժոխք։ Ինչ կա ստեղ։ Օ, ծառ։ Օ, ինչպես միշտ լիքը լավա, լիքը կրակ։ Ու սովորական դժոխք էլի։ Դուք ով եք արա։ Ազիզներ։ Օպա։ Օպա։ Զգուշ պիտի գնանք։ Զգուշ, արա չէ, խես ֆռում, բրատ, ախ, խես ֆռում։ Թող գանք թերով խփենք, մեռ էլի։ Զգուշ, զգուշ, всё։ Всё, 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 всё։ Լավ ա, լավ ա։ Ինչ ընկավ։ Արցունք չընկա։ Լավ, արցունքը լավ որ պետք չի։ Ինչ ա։ Չանդեղ ժող։ Ժող, մենակ չասեք։ Заброшенный պորտալ դժոխքում։ Ինչ։ Ձև չի, ձև չի։ Շատ ձև չի, ձև չի հաստատ։ Միլիարդ տոկոս ձև չի։ Լավ, всё, հələ հելանք։ Հələ եկեք։ Է, կորավ։ Ժողովուրդ, заброшенный պորտալ դժոխքում։ Էսի պիտի սարքենք ու մտնենք մեջը, տենանք ինչ կա ստե։ Օ, բան։ Նախ առաջինը, առաջին հերթին ամենասկզբից փակում ենք այս լավան ու գնում ենք այդ ոսկի բլոկը քանդելու։ Всё, հելանք։ Մեկ, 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 չի լինում։ Լավ, սենց, մեկ, մի րոպե, ժող, հեսա կմիասեմ։ Վերջո ջան, շարունակում ենք, արդեն հելանք վերև։ Սա զալատոյ բլոկը կքանդենք։ Զոլոտան շատ չի լինում։ Ոյ քորը, լավան չէինք փակել։ Full, այ, վայ, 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 այ, այ։ Մի հատ էսի քանդենք էս օբսիդիանը։ Մի քիչ մեր заброшенный պորտալից կբերենք։ Ես գիտեմ, որ դժոխքի մեկ էլ իսկական միրի ռաստայանյաները տարբեր են, այսինքն տարածությունը։ Խոսքի դժոխքում մի 100 մետր եթում ես, ասենք իսկական միրում ձևը 1000 մետր է լինի։ Դրա համար ձևը էսի բեսան հեռու լինի։ Ես քանի որ լավ հիշում եմ պորտալի տեղը, մեր պորտալի ու այս պորտալի։ Այսի պիտի կարճ ասած մահը լիներ, բայց չեղավ։ Էնդերմեն։ Աչքերին չենք նայում։ Այ ինքն է գալի մեր աչքերին նայի, մենք իր աչքերին ոնց չնայենք։ Մի րոպե լա։ Գիտես, հետևդ Էնդերմենը վախից լավ չասեմ։ Եկեք հələ այս ոսկին հավքեք, տնամ ինչ եք տալի ինձ այս ոսկիի դիմաց։ Լքցեք գնաց, տնամ ինչ եք գցում։ Դու ինչ գցիր։ Էշություն, ա, օբսիդիան գցիր։ Հա, օբսիդիան գցեց։ Հələ մի րոպե։ Հələ սրա դիմաց։ Ամեն մեկդ մի հատիկ վերցրեք։ Ամեն մեկդ, մեկը գնաց։ Դուրակ են արա այս պիգլինները։ Դու տասած ստրիլա, լավ ա։ Դու գրավի, գրավիտ ինչիս ա պետք արա։ Յուղտ։ Արստե։ Լա եկեք։ Եկեք, ով ա գալի։ Արա ստե ոսկի ա գցած ինը հատիկ արա, արեք վեկալ եք, արա դեբիլ ժողովուրդ են արա այս պիգլինները։ Դու լեսի վեկալ։ Հələ դուք եկեք։ Էս քեզ։ Ազիզ։ Ինչ։ Արցունք։ Ջան, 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 ջան։ Գաստի արցունք։ Ես էս գաստի անունը մոռացել էի, արցունքից իմացա, որ գաստի անունը։ Դու ինչ տվիր արա։ Օբսիդիան։ Ու, պեսոկ դուր։ Մնաց են մրգից տան իրանց գորդի։ Ինչ։ Зеленое зелье։ Ինչ, огнеустойкость, 2:15 րոպե։ Ծեծ, огнеустойкость-ը լավ է։ Ես քանի կյանքեր լցվել է, Enderman-ին խփենք։ Ա, չէ, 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 չէ։ Հələ մեռի, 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 всё։ Ինչպես միշտ Enderman-ի ժեմչուկ չի ընկնում։ Իմ իմանալով դժոխքում ժեմչուկ չի ընկնում Enderman-ից, եթե դուք գիտեք 100%-ով ընկնում ա, թե չէ, մի հատ ինձ ասեք էլի։ Վերցրե հələ։ Ինչ կտաս։ Հələ տուր տենանք ինչ ես տալի։ Ինչ ես տալի։ Ինչ ես տալի։ Տալի։ Շնորհակալություն այս էշության համար։ Շնորհակալություն, որ ինձ տվեցիր էշություն։ Всё, հելանք, գնաց 1, 3, 4։ Եկեք։ Այ դեբիլ ժողովուրդ եք, արա։ Քեզ էլ եմ գցի, արի դու էլ եկալ։ Գցեք։ Գցեք, տենամ ինչ եք գցում։ Դու ինչ գցիր։ Էս բլոկից են գցում ու չգիտեմ ինչի սիրտս կայնեց ինձ թվաց բանա։ В общем. Նեզերիտ։ Օ, огнеустойкость։ Շատ լավ է։ Ի։ 5 հատ ոսկի սուր արա։ Երկու հատ огнеустойкость տվեցին, ժո։ Մեզի պետք է գտնել գյուղ, մեզի պետք է գտնել зельеварка, зельеварка կամ крепость, որ зельеварка սարքենք։ Մեզի պետք է зельеварка, որ огнеустойкость-ը սարքենք 8 րոպեանոց։ Ուրեմն մենք ինչպես միշտ չենք կարող այս կրակի վրով թռնենք։ Հա, մեկ է մեզի պետք էր օբսիդիան, որը գնայինք այդ պորտալ ֆուլ սարքեինք։ Դավայ եկեք էս լավան փակենք, որտեվ մենք չենք կարող անցնենք մեջով։ Բրո, ա, ժողովուրդ, էս ինչ արի։ Լավ, սենց կեթանք տուն։ Ինչ ասեմ, ուրիշ ձև չկա տուն եթալու։ Всё, հայտնվանք տունը։ Ուրեմն վերցն, չենք վերցնում, գնում ենք փորելու։ Վայ։ Խնդրում եմ քն, всё, քնանք, ջան, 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 ջան։ Միտված կասի рядом есть монстры։ Չասաց, բայց շատ լավ եղավ։ Այ կրիպեր, արի ստե։ Չտրա քեզ, չտրա քեզ։ Մեռի։ Հանգիստ, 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 հանգիստ։ Հանգիստ, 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 հանգիստ։ Ստե։ Արի պորտալ սարքողի լավ։ Սենց, всё։ Գնաց, հիմա քանդում ենք արագ օբսիդիանը, տանում ենք, շարում ենք, սիրուն սարքում ենք։ Սաղ սիրուն անում ենք, հայտնվում ենք եսի մուրդը։ Իսկ թվում ուրիշ заброшенный պորտալի մոտ կհայտնվենք, բայց կտենանք էլի, այդ որտեղ կհայտնվենք։ Իսկ թվում մի հատ ինչ-որ ետքի բանը, այդ заброшенный պորտալը ադում։ Բայ, արա դե ռադ էլի, էլի արա։ Սիրտս կայնում արա, սրանք տենում եմ։ Всё, քանդում ենք, արագ-արագ քանդում ենք։ Բայց այս кирпич Нижнего мира-ն կարող է իսկականից նեզերիտն է, ես չգիտեմ։ Հələ մի հատ եկեք մեր տուն։ Մեզ այդ իմանալու համար պետք է 64 հատ железа, 3 հատ железный блок, наковальня, որը կդնենք ստե ու այսենց մի բան։ Չէ։ Кирпич Нижнего мира-ն ինքը նեզերիտը չի։ Շատ լավ, շատ լավ։ Դե наковальня-ն вообще մեզի շատ պետք կգա։ Ոսկի зачарованный կնիգա որ գտնենք։ Ժողովուրդ ջան, ես ձեզ ասում եմ հաջորդ սերիայում ինչ ենք անելու, լավ, որ հետաքրքիր լինի ձեզի, տենաք ինչ ենք անելու։ Մի հատ գրեք ինչ կարելի է անել հաջորդ սերիայում։ Եթե այս սերիայում մենք ադում չգտնենք կրեպոստ, գնալու ենք կրեպոստ գտնենք։ Եթե կրեպոստ գտնենք ադում, հաջորդ սերիայում կամ գնալու ենք։ Չէ, լսեք լավ։ Հաջորդ սերիայում, եթե այս սերիայում կրեպոստ չգտնենք, հաջորդ սերիայում կարանք անենք, իջնենք շախտա ալմազներ ման գալու, որ ֆուլ ալմազ դառնանք։ Գնանք ձուկ բռնելու, ու ամբողջ սերիան ձուկ բռնենք, 20 րոպեում ձուկ բռնենք, տենանք ինչ կընկնի մեզի։ Ու բան անենք։ Վերջի տարբերակը գնանք կրեպոստ ման գալու։ Եթե կրեպոստ գտնենք, մնում են վերջին երկու տարբերակը, կամ իջնենք շախտա, կամ գնանք բան բռնելու, ձուկ բռնելու։ Ուրեմն, եկեք ես ձեզի մի հատ կոդ ասեմ, որ գրում եք, ձեզ խեպ է տալի, ես ընդամենը մի խեպով կգրեմ։ Նայեք, գրում եք խոսքի /խեպե, ով չգիտի էլի, եթե դուք խաղում եք Minecraft, մարդ ես, չգիտեք, գրում եք խոսքի 1, ձեզի տալիս է մի օպիտ, ինձի շատ քիչ է տալիս, նայեք, հեսա վդնը։ Եթե գրեք, ասենք 100, ավելի շատ կտա։ Կարաք գրեք 10 միլիոն, ճիշտ է, ես հիմա չեմ գրի, որովհետև ես մաքուր վիժիվանիա եմ խաղում։ Կարաք գրեք 10 միլիոն ու ձեզի բեսամ շատ խեպե կտա։ Ճիշտ է, այս տակը չի դառնա ձեր level-ը 10 միլիոն, որովհետև ինքը խեպե է տալի, XP է տալի, ավելի ճիշտ խեպե չէ, XP է տալի, ոչ թե level, բայց կդառնա խոսքի մի 1000 խոսքի ձեր level-ը դառնա 1000։ Կարա գնաք 999 միլիոն, բայց շատ մեծ թվեր գրելուց 990 միլիոն, 999 միլիոն գրելուց խոսքի կարա լագա տանի ու ձեզի խաղից դուրս գցի։ Բայց հետո էլի կարաք մտնեք խաղ ու արդեն ձեր level-ն էլ տված կլինի։ Ես մի անգամ տենց գրել եմ, ճիշտ է, էս վիժիվանիա եմ, չէ, որովհետև տենում եք իմ level-ը 18 է, ես չէի կարա հանեի խոսքի 999 միլիոնը, հանում եմ մի 13,000, հանեի 13,000, հետո իջացնեի։ Քանի հատ օբսիդիան վեր կալանք։ 13 հատ օբսիդիան ունենք, ժողովուրդ։ Մի քիչ քիչ չի։ Լավ, չա, եկեք գնանք ад ու արդեն պորտալի մոտ։ Գնացինք։ Վերցնում ենք օբսիդիանը ու շարում ենք ստե։ Всё, մի րոպե։ 1, 2, 3, 4, ահա։ Так, так, так։ 3 հատ կա։ Ստե, սենց, սենց, սենց։ Պորտալը համարյա սարքած է։ Քայլում ենք առաջ, ստե, սենց ենք անում։ Այս մի հատը քանդում ենք։ Հուսով եմ մեր մոտ զաժիգալ կա թե չէ նորից գնալու ենք մեր միր ու զաժիգալ կա վերցնենք։ Всё, բոմբա է թվում ամեն ինչ ստե։ Օ, զաժիգալ կա մեր մոտ։ Վերցնում ենք զաժիգալ կեն ու գնացինք։ Ու գնում ենք հեսա։ Շատ հետաքրքիր բան է, շատ։ Վերջ։ Մի հատ էստից աստիճան սարքենք, ահա, всё։ Որ հանգիստ կարենանք գանք միշտ մտնենք այս պորտալը մեր։ Դե ինչ, գնացինք տնանք ուր կհայտնվենք։ Մեկ է հայտնվում ենք, մի 100 հատ զոմբի է կողքներս ու մեզի սպանում են, չէ՞։ Ժողովուրդ, 5 ժամ գրում է գեներացիա լանդշաֆտը։ Օ, էս ինչ լավ տեղ հայտնվանք։ Աշխարհի ամենալավ տեղն է։ Էլ ոնց ասեմ, որ հավատաք, որ էսի ամենալավ տեղն է։ Շատ լավ տեղ է, ուգլ կա ստե լիքը։ Ջան, լիքը ուգլ կա։ Ժորժ ջան, ոնց տենում եք, մեր բախտը չբերեց ու ուրիշ զաբրոշնի պորտալի մոտ չհայտնվանք, քանի որ այսքան վիդեոն ձգել է։ Հիմա դուք արագացրած կադրով կտեսնեք, թե ես ինչքան ալմազ եմ գտնել։ ժողովուրդ ջան, հոգնանք շատ ալմազները փորելուց, բայց շատ ալմազ փորեցինք, հիմա գիշեր է, եկեք մի քիչ քնենք։ Ուրեմն առաջի սերիայում ես ստոպ տված էի փորում, երկրորդ սերիայում արագացրած կադրով դուք տեսաք ոնց եմ ես ալմազ փորում, իմացաք իմ տակտիկան։ Ուրեմն շատ լավ տակտիկա է, հեսա կասեմ ինչ կթա ես այսքան ընթացքում։ Չգիտեմ ձեր մոտ քանի րոպե է եղել, ինչ ա եղել, բայց ես մոտավորապես 10-ից 20 րոպե փորել եմ։ Երևի մի 10 րոպե, երևի մի 10 րոպե, 15, չգիտեմ տեն ձեր մոտ քանի րոպե է, բայց իմ մոտ 10-ից 20 րոպե ասում եմ։ Լավ, ժողովուրդ ջան, մենք ահագին կիրկա մնաց մեզի, հələ ստեղ էլի մի հատիկ կիրկա է ջարդվել ու մենք գտել ենք։ Ուրեմն 29 հատ ալմազ, ամենաշատ ալմազ ենք գտել։ Ինչ։ Չէ, ամենաշատը գտել ենք բան, redstone։ Լավ, ուրեմն 29 հատ ալմազ, 5 հատ золото ամենակիչը, 15 հատ ժելեզա, 20 հատ ուգել, 21 հատ լազուրիտ, ամենաշատը ալմազ ենք գտել, չէ, բացի redstone-ից ամենաշատը ալմազ են գտել, այսինքն այդ վիսատայի վրա ամենաշատը ալմազը կա ու redstone-ը, ամենաշատը redstone կա այդ վիսատայի վրա, ինչ, չեմ հավատում։ Լավ, ժող, քանի որ այսքան ալմազ են գտել, 43 հատ ալմազ ունենք։ Ես մտածում եմ, որ կարելի է մեզի թույլ տալ սարքել բրոնյա, ինչու՞ չէ։ Երկրորդ սերիայում արդեն ալմազի բրոնյայով կֆռանք։ Մենք սարքեցինք մեզի ալմազի բրոնյա, կհագնենք, կսարքենք մեր զաչիրովնի ստոլը։ Ուրեմն մեր զաչիրովնի ստոլի համար մեզի պետք է օբսիդիան, օբսիդիանի համար մենք օբսիդիան չունենք, ժողովուրդ։ Ինչ։ Ես չհասկացա, ինչ։ Ոնց կարանք մենք օբսիդիան չունենանք։ Ժող, երևի գնամ սաղ ռեսուրսները, ինչը որ մեզ պետք է հավաքեմ ու բերեմ։ Որտեւ ձև չի ասենք, ոնց կարանք մենք օբսիդիան չունենանք, այդքան փորել եմ։ Լավ, ժող, մեզ պետք է տրասնիկ ու օբսիդիան։ Գնամ փորեմ ու կմիանամ։ Վերջ, ժող ջան, 4 հատ օբսիդիան եմ քանդել, ասում գնացել եմ դժոխք, գնացել եմ այն մեր սարքած պորտալով մտել եմ, այն պորտալի ծերերը, այս վերևի ծերերը ոչ փորել եմ, այդ տենց օբսիդիան եմ գտել, դե բան տրաստիկն էլ, դե գետերի գետ ունենք մենք, գետի կողքերից գտել եմ, հավաքել եմ, խոսքի մեր մոտինն էլ եմ հավաքել, բայց հիմա կարող է աճած լինի, չգիտեմ։ Լավ, եկեք մի հատ քնենք, հələ գիշեր չի։ Լավ, եկեք սարքենք մեր Զաչիրովնի ստոլը։ Ճիշտ է, շատ կարճ ստացվեց վիդեոն, մի րոպե Զաչիրովնի ստոլ, ահա, գիրք ա պետք։ Գրքի համար կոժա, կոժա, թուղթ, թուղթ, գիրք, գիրք, Զաչիրովնի ստոլ, Զաչիրովնի ստոլ, դուրսը արդեն կդնենք։ Ու դա հաջորդ սերիայում, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ես տեսա, որ այս վիդեոն շատ Ուրեմն, ժողովուրդ ջան, կներեք 1000 անգամ, այս վիդեոն կարճ չի, ես ասել եմ, որ կարճ է, նու ինքը կարճ չի, ես արել եմ երկու վիդեո տարբեր ժամանակներ, դրա համար երկրորդ վիդեոն նկարելուց մտածել եմ, որ շատ կարճ է ստացվում, գնացել եմ ад ու այնտեղ սպանել եմ տարբեր մոբեր, տարբեր կայֆեր եմ արել, в общем, ու այդ ամեն ինչը կլինի այս սերիայում, քանի որ ես շատ եմ տանջվել այդ ամեն ինչի վրա ու շատ-շատ մոնտաժի վրա եմ տանջվել, դրա համար իջեք ներքև, դրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին ու նայեք իմ ադի արկածները հենց հիմա։ Էս ինչ ա։ Կապույտ կրակ, ժող, ամենաչսիրածս բիոմն ա ադում։ Ամենաչսիրածս բիոմն ա, լուրջ եմ ասում ես ձեզ։ Այնտեղ լիքը գաստ կա ու լիքը ամպիչ շատ սկիլետներ։ Եթե այդ բիոմը կարողանանք շրջանցենք, անցնենք կողքով, այս բիոմը շատ լավ կլինի, որովհետև շատ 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 սկիլետ կա։ Գաստ ինձ թվում է այդքան շատ չի, բայց սկիլետ պրոստը գազանություն է։ հառաչող տեսակ, վсё, մեռանք։ Շատ հետաքրքիր ձևով, չգիտեմ ոնց մեռանք։ Ուրեմն հիմա դուք ես իմ ինչ եք տենում, սա կդզվի։ Այդ որ մեռնում ծնվում եմ, տեքստուր կեքն ա տենց լինում։ Լավ, եկեք գնացինք նորից փորձ 2, в общем, ոնց որ ասում են։ Լավ, վсё, գնացինք։ Գնացինք տենակ այդ որ մի համպուշն էր մեզի խփում։ Վсё, հելանք։ Ուրեմն գեներացիա լանդշաֆտը։ Создание мира։ Ուրեմն հայտնվում ենք, գնում ենք առաջ։ Օ, ես ուրեմն գալիս ենք առաջ։ Մենակ չասեք սապուկներ չի ջարդվի։ Լավ պրծանք։ Եկեք ստե արա, եկեք տենամ ով էր խփում արա Ինդիայի հարիֆներ։ Ում եք խփում այդ տղա, Խիլերին եք խփում։ Վсё, հելանք։ Հելանք։ Հեսա էս մեր ճամփեն սարքել ենք մենք։ Իա, այս նստել ես այս հարիֆի գլխին։ Հարիֆը մեղք չի արա։ Մեղք ա, բա ինչ ա քո ձեռը։ Ով էր մեզի խփում։ Ով էր։ Մեկ ժող մարդ չկա։ Սկիլետ։ Մնում է ինքը մեզի չտենա ու չհասնի մեզի, որ չկարենա խփի։ Եթե ինձ մի անգամ է խփեն, ես ահավոր ձևի կներվայնանամ։ Լավ, վсё, եկեք տանք առաջ։ Սկիլետը, սկիլետը, ժողովուրդ։ Չգիտեմ, խի շշուկով եմ խոսում, բայց շատ իմանալով, որ շատ լավ իմանալով, որ ինքը ինձի մեկը չի լսելու։ Թռնենք գլխին խփենք, չէ՞։ Նայեք, ինչքան սկիլետներ կան։ Պրոստը էս բիոմից զզվում եմ, նողկում եմ էս բիոմից։ Որ Անդերմանի աչքերին նայենք, տենաս ինչ կանի։ Կհայտնվի վերևը։ Եկեք նայենք։ Չի լինում նայել Էնդերմենի աչքերին։ Արա էй, Էնդերմենչիկ։ Ստե լիքը Էնդերմեն էլ կա, ասեմ էս բիոմում։ Վայ, Էնդերմեն օրս ինչ էր անում արա։ Գազան ա լրիվ։ Հələ էս բիոմը ինչ երկար է, այսքանը ոնց պիտի անցնենք։ Լավ, եկեք փորձենք ագին գնանք։ Եկեք թռնենք պիեսոկ դուշի վրա ու արագ վազելով գնանք։ Գնացինք, գնացինք, ժողովուրդ, չէ, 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 թռվռալով, թռվռալով։ Սկիլետը կրակում ա վրեքս։ Թռնում ենք, ստե թռվռում ենք, թռվռում ենք, թռվռում ենք, թռվռում ենք, թռնում ենք։ Զգույշ պիտի լինենք, ժողովուրդ ջան, ստե բեսամբ շատ են սկիլետները մնացած սաղ համբալները։ Չէ, չէ, էսի շատ եք արա դուք։ Խեք էս կա շատ։ Ա, գոստ, արա գոստը։ Չէ, ժողովուրդ, աչքից թքինք։ Մի հատ ստեղ նայեք, էլի սաղ լավա ա։ Չէ, մեռի, ախ, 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 մի խփեք, արա, մի խփեք, արա, դե մի խփեք, արա, դուք 70 հատ եք, ես մի հատ, արա, մի խփեք, արա, դե մի խփեք, արա, պիտի սաղիդ սատկաս, վայ քու, նեմ, արա, այ, արա, չէ, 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 խփողը բոտ ա, խփողը բոտ ա, խփողը բոտ ա, խփողը բոտ ա։ Դու քեզի խփի այտենց։ Վայ, քու գաստը ժող, չէ, վсё, թքինք ժող։ Հաստատ մեռանք։ Ա, վсё, մեռանք։ Գիտեմ իմ գոռալը ձեզի вообще չի դզում։ Ես ներվայնանում եմ։ Լավ, ժողովուրդ ջան։ Вообще չեն գոռում։ Վերջ, էլ գոռալ չկա։ Ա, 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 ա։ Գիտեմ, գիտեմ, ժողովուրդ ջան, ասել եմ, որ չեմ գոռալու, բայց ախր սրած մոտ ոնց կարամ չգոռամ, լավ, վсё։ Չեն գոռում, չեն գոռում, չեն գոռում։ Ա, խփում են։ Լավ, ժողովուրդ ջան, դուք է խաղացեք Minecraft ու challenge ձեզի։ Կարաք սրանց մոտ չգոռաք, սրանք շատ համբալ են ախր։ Չէ։ Վայ, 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 մոտիկ ես եկել, մոտիկ ես եկել։ Արա, ուր ես գնում, այ հարիֆ, այ համբալ։ Դեբիլ երեխեք են, վայ։ Այս գաստերը ինչ դեբիլ է, երեխեք են։ Արա, մոտիկ իր, եկե, մնայր մոտս, էլի, արա, դե, լավ էլի։ Լավ, ժողովուրդ ջան, այս սերիան էս սենց պրծնենք։ Գիտեմ կարճ է տևել, բայց դե հուսով եմ հետաքրքիր է եղել։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար, հեսա սրանք իրար են տփում։ Դուք լայքի ու պատպիսկի կնոպկան պիտի տփեք, ձեր համար այսքան տանջվեցի, դաժե մեռա։ Դե ինչ, լայք էլ դրեք, բաժանորդագրվեք էս ալիքին, ինձ թվում է շատ հետաքրքիր ու սիրուն սերիաներ են լինում։ Մենք արդեն Ալմազդի բրոնյայով ենք երրորդ սերիայում։ Շնորհակալություն դիտման համար, դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին։ Ցտեսություն։